Իրավական շաբաթ։ Երիտ թուրքերի կողմից 20-րդ դարի սկզբին հայերի ջարդերը նախապես պլանավորված են եղել եւ հայերին բնաջնջելու նպատակ են ունեցել կամ բազմաթիվ ապացույցներ։ Հայոց ցեղասպանության ճանաչման իրավական խնդիրները մասնակիցները ուղենեշում են անելիքները։ Թեև ժամանակակից Թուրքիան հերքում է 20-րդ դարի սկզբին 1.5 միլիոնից ավելի հայերի կոտորած ցեղասպանությունը, սակայն առկա մի շարք ապացույցները փաստում են, որ գործընթացը կատարվել է պետության կողմից հատուկ պլանավորված կերպով եւ ազգին մտանջնջելու նպատակ է հետապնդել։ Ցեղասպանությունն անթույլատրելի համարող միջազգային իրավունքի աղբյուրների վերաբերյալ մանրամասները Աստղիկ Կարապետյանի պատրաստած ռեպորտաժում։ Դեռևս 20-րդ դարի սկզբի միջազգային իրավունքը անթույլատրելի եւ պատժելի էր համարում էթնիկ եւ կրոնական հիմքով մարդկանց խմբի բնաջնջումը։ Ու թեև ժամանակակից Թուրքիան պնդում է, թե 1.5 միլիոնից ավելի հայերի սպանությունները ցեղասպանություն չէ եւ չի եղել նրանց կոտորելու հանցավոր մտադրություն, առկա փաստերն ապացուցում են հակառակի մասին։ Առկան մի շարք միջազգային պայմանագրերով Թուրքիան կամ այն ժամանակ Օսմանյան կայսրությունը ուներ որոշակի պարտավորություններ հայերի հետ կապված, հենց էթնիկ հայերի հետ կապված, եւ ի հավելում են դրան կամ մի շարք այլ փաստաթղթեր, օրինակ 15 թվականին կա անտանտի պետերությունների հայտարարությունը, Թուրքիայում կատարվող իրադարձությունները որպես մարդկության եւ քրիստոնեության դեմ ուղղված ցանցագործություն հայտարարելու մասին։ Մասնագետները փաստում են, որ հայոց ցեղասպանության պատժելության հիմքերը պետք է որոնել դասական միջազգային իրավունքի աղբյուրներում, երբ գործում էին սովորութային նորմերը, ինչպես եւ ավելի ու շրջանի միջազգային պայմանագրային իրավունքի նորմերում։ Թուրքիան առնվազն 1878 թվականի Բեռնի պայմանագրի հիման վրա, 1899 թվականի ցամաքային պատերազմի օրենքների եւ սովորութների մասին Հագայի 1899 թվականի կոնվենցիայի հիման վրա ստանձնել էր որոշակի պարտավորություններ, որոնք ևս վկայում են այն մասին, որ հայերի որպես միասնական էթնոկրոնական խումբ ոչնչացնելը կդիտվեր միջազգային իրավունքի նորմերի խախտում։ Ժամանակակից Թուրքիան փորձում է խուսափել հայոց ցեղասպանության պատասխանատվությունից, պնդելով, թե կոտորածները հայերին բնաջնջելու հատուկ մտադրությամբ չեն կատարվել։ Սակայն Արամ Մորբելյանը նշում է, որ հակառակի մասին ապացույցները բազմաթիվ են եւ հենց դրանց մասին են փաստում նաեւ հայերին կոտորելու համար մի շարք երիտ թուրքերի դեմ թուրքական դատարանների մեղադրական դատավճիռները։ Բազմաթիվ փաստեր կան, որ տեղի ունեցել պլանավորված, մշակված, հատուկ կազմակերպված բնաջնջում, սպանություններ, կրոնապողություններ, երեխաներին վերցնել, տեղափոխել այլ մշակութային միջավայր, տեղահանում, որի արդյունքում ակնհայտ էր, որ էական մեծականակ զոհեր կլինեն, այսինքն այստեղ տեղի ունեցել մի գործընթաց, որը եղել է պետության կողմից նախորդ պլանավորած, աջակցվող։ Ինչ վերաբերում է այն հանգամանքին, որ ցեղասպանություն եզրույթնի հայտ է եկել միայն 20-րդ դարի կեսերին եւ ցեղասպանության մասին կոնվենցիան էլ հետադարձ ուժ չի կարող ունենալ, Վլադիմիր Վարդանյանը պատասխանեց. Մի պահ, որ Ռաֆայել Լեմկին ինչ հաջողվեց սողոսկել Լեհաստանից, եւ նա դարձավ ողջակիզման զոհերից մեկը 42-43 թվականներին, եւ չստեղծվեց ցեղասպանություն բառը ընդհանրապես, որովհետեւ դա զուտ Ռաֆայել Լեմկինի ստեղծագործական աշխատանքի արդյունք էր։ Ինչ տվյալ արարքը չէր լինելու պատժելի, տվյալ արարքի համար որևից մեկը չէր ենթարկելու պատասխանատվության։ Ի վերջո չմոռանանք, որ կոնվենցիան ինքնին առաջնորդվածում նշում է, որ բարձր պայմանավորող կողմերը ոչ թե սահմանում են, այլ հաստատում են, որ ցեղասպանությունը անձնագործությունը ըստ միջազգային իրավունքի։ Միջազգային իրավունքի աղբյուրներից ասենք հայոց ցեղասպանության ճանաչման եւ հատուցման իրավական խնդիրներին։ Պետության որդեգրած ռազմավարությունն այս երկու գործողությունների շուրջ նույնքան կարեւոր է եւ անորոշ։ Թե ինչ քայլեր են ձեռնարկվել եւ ինչ պետք է արվի, Գևորգ Թուսունյանը փորձել է պարզել ոլորտի մասնակիցներից։ Հայոց ցեղասպանության հետ կապված խնդիրները նախ եւ առաջ պետք է դիտարկվեն իրավական հարթության վրա, քանի որ մենք գործ ունենք միջազգային հանցագործության հետ։ Արտահայտության նախարարի տեղակալ Վիգեն Քոչարյանն այս տեսանկյունից հատկապես կարևորում է հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցի համահայկական հռչակագրի 6-րդ կետը, որտեղ շեշտվում է ցեղասպանության հետ կապված իրավական փաթեթի ձևավորման կարևորության մասին։ Ես չեմ կասկածում, որ ապագայում այդ աշխատանքները նոր թափ կստանան եւ համապատասխան, ուրեմն մենք կունենանք իրավական դիրքորոշումներ, ես անգամ կարող եմ ենթադրել, որ կարող են դրանք լինել տարբերակներ, կապված տարբեր
հարթությունների կամ իրավիճակների։ Միևնույն ժամանակ պարոն Քոչարյանն արձանագրում է, որ աշխատանքներն ակտիվորեն պետք է տարվեն այլ հարթությունների վրա։ Մենք պետք է կարծիքները գործենք համակարգված միանգամից մի քանի ուղություններով, եւ իրավական ուղությունը ինձ թվում է գնալով պետք է նստանա առավել կարևորություն։ Առ այսօր միջազգային դատական ատյաններում Հայոց ցեղասպանության խնդիրը ամբողջությամբ չի բարձրաձայնվել։ Լարիս Ալավերդյանը կողմ է այս գործելավոճին, նա գտնում է, որ խնդրի լուծմանը պետք է մոտենալ առանձին գործերում հաջողությունների հասնելով։ Դա ավելի կրում է հասարակական, ավելի կոնկրետ բնույթ, եւ ես կողմնակից եմ, որ անգամ այդ հարցերի պատասխանները այնպիսին լինեն, որ թույլ չտան այդ իրավական անորոշության ինչ որ մի սահմանների լայնում, այն է տարածական մեկնաբանում։ Այնպես որ ես կոնկրետ գործերի, կոնկրետ գործընթացների կողմնակից եմ։ Վերջնարդյունքում այս ողջ գործընթացը պետք է բերի իրավական հետևանքների փոխհատուցում հողային գումարային, թե պարզապես բարոյական ճանաչման տեսքով։ Լարիս Ալավերդյանը վստահ է, Հայոց ցեղասպանության ճանաչմանը հաջորդելու են շատ ավելի բազմաշերտ գործողություններ, քան այսօր հաճախանչում է կամ ենթադրվում։ Օրինակ, համար սեփականության իրավունքի վերաբերյալ ավելի դյուրին է և հստակ կարելի է ձևակերպել, դա համայնքային սեփականությունը և մասնավորապես եկեղեցիների, եկեղեցական համայնքների սեփականությունը։ Հաջորդը ըստ Տիկին Ալավերդյանի վերադարձի իրավունքի ապահովումն է։ Ինչպես ասում են, սուրբ տեղը դատարկ չի մնում, այդ տները, այդ շենքերը և կարողությունը չի մնացել, պարզապես իրավունքի վերադարձը, դրա հրճակումը շատ մեծ կարող եմ ասել բացատրություններով և մեխանիզմների մշակումով, այդ դա ևս ես կարծում եմ առաջի կամ երկրորդ փուլի աշխատանքն է։ Հայոց ցեղասպանության ապացուցման իրավունքի աղբյուրներն առկա են, հայտնի են նաև դատականատյանները, գործելու ժամանակն է։ Ահա այն ճանաչելը իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։